Վերջին օրերի առատ տեղումները մայրաքաղաքում որոշակի խնդիրների են հանգեցրել։ Երևանի հերթական գործակարգավորական նիստը այս արձանագրումով սկսեց քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Ինչու հետաքրքրվեց պատասխանատուներից։ Որոշակի հատվածների կուտակումների պատճառը հեղատար համակարգի բացակայությունն է իսպար։ Հետո Արեյանը մեղքի սլաքներն ուղեց դեպի սպասարկող կազմակերպություն։ Տարբեր պատճառներ առաջ քաշեց, որոնցով պայմանավորված ըստ քաղաքային իշխանության Երևանի փողոցները անցնում են ջրի տակ։ Մակերևույթային ջրերի հեռացման ծառայությունները Երևան քաղաքում ապահովել է վարձակալը։ Առատ անձրևների դեպքում բարձանում է ջրի մակարդակը եւ բարձանում է կողաջրերի հեղատարի ցանցի թողունակությունը չի բավարարում, բարձանում են դիտահորերը։ Երևանի քաղաքապետը կարծում է, կատարվածի համար մեղավորներ փնտրելն էլ իմաստ չունի։ Բոլոր օղակներն են թերացել ու պետք է մեկընդմիշտ լուծել խնդիրը։ Միևնույն ժամանակ Ավինյանն ընդունում է, որ վերջնական պատասխանատվությունն իրենցն է, համայնքային իշխանությանը։ Այս տարի պետք է պետության կառավարության մեր գործընկերների Վիոլա Ջուր ընկերության հետ որևէ մի հանգուցալուծման գանք, որովհետև անվերջանալի ամեն մի բակում կոյուղիների հարցով չեն կարող զբաղվել։ Սելավատարերի խցանման պատճառով փողոցներ, բակեր ու թունելներ էին ջրի մեջ կորել նախորդ շաբաթ, նաև ողջաբերդ գետի հենապատն էր փլուզվել։ Մոտակա տներն ու փողոցները հեղեղվել էին։ Պատասխանատուն ասաց, այդտեղ քաղաքացին շինարարություն է իրականացրել, ի դեպ շինթույլտվություն ունենալով։ Եվ նախքան վերահսկողության վարչությունը կպարզի, թե ինչու է դեպքը տեղի ունեցել, Ավինյանն արեց իր եզրակացությունը։ Այստեղ ևս մեղավորներ գտնվեցին։ Դուք գնացել եք 1.5 ամիս առաջ։ Ձեր գործողություններ, 1.5 ամիս առաջ հորդառատ անձրև չկար։ Մենք պարտավորեցրել ենք անձի, որը կատարման աշխատանքները, որ շատ կարճ ժամկետում ավարտի այդ աշխատանքը։ Եվ այդ կարճ ժամկետում ձեր պարտավորեցնելուց հետո այդ ամբողջ հենապատն է քանդում այդ շինարարը։ Երևանցիների մյուս ցավոտ թեման՝ փոսալցումները։ Գործընթացի անմխիթար վիճակը դիպուկ նկարագրեց քաղաքապետն ու էլի դժգոհեց։ Տեսնում են, որ օրինակ 8 օր անձրև է գալու, ասենք այն հիմնական առաջնային փողոցներից մեկը լավ քանդում են ու գնում են տուն, որ 10 օր հետո նոր գան այդ ասֆալտը լցնելու։ Եվ մեկ լուր դժգոհություններից դուրս, ըստ քաղաքային իշխանության, տարեվերջին Երևանը կունենա ամբողջական միասնական տոմսային համակարգ, կանգառասրահներ ու ճվացուցակ, իսկ Երևանի մետրոպոլիտենը այսուհետ 1 ժամ ավել կաշխատի, կգործի մինչև կեսգիշեր։ Տիգրանուի Գուրգինյան, ժամը լրատվական։